Բարի ողջույններ իմ շատ սիրելի փոքրիկ բարեկամներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերրի Մայլը, Քերրի մուլտիկնիկը։ Ձեր սիրելի մուլտիպլիկացիոն կերպարները, մեր ապաչի ընկերությունը իր քաղցը ձողիկներով, թխվածքաբլիթներով, ինչպես նաև խրթխրթան նախաճաշով հանդերձ սիրելի փոքրիկներ։ Տեսեք, ողջունում եմ մեր նոր բարեկամ Բարևիկը, իր խելացի տիկնիկներով հանդես, մուֆլոն է այստեղ, այնտեղ արմոն է եւ այլն եւ այլն։ Իմ փոքրիկ բարեկամներ, հիմա կհարցնեք ինչու այսօր Քերրի մուլտիկնիկը նստած է եւ նկարչական տախտակի մոտ չէ։ Ասեմ, ձեր նամակները շատ-շատ են։ Հետո ձեր առաջադրանքներն ու խնդրանքները Քերրի մուլտիկնիկը միշտ կատարում է, չէ՞։ Բազմաթիվ փոքրիկներ խնդրել են, որպեսզի եւս մեկ անգամ Քերրի մուլտիկնիկը ցուցադրի Քերրի մուլտիկնիկի բեմադրած փոքրիկների հետ փոքրիկ թատրոնի շուն ու կատու ներկայացումը։ Բայց մինչ այդ ես ուզում եմ նամակների սենյակից ընտրված մի քանի ծրարներ բացել, որտեղ ուրբաթ օրվա համար շատ նամակներ կան։ Հիմա արագ այս նամակները ընթերցենք, նկարները ցուցադրենք, հետո դիտենք շուն ու կատու ներկայացումը։ Պատրաստ եք։ Ահա այս ծրարը այսպես բացում եմ, հանում եմ նկարը, այսպես, ընթերցում եմ նամակը։ Ես Նարեկ Նալբանդյանն եմ, 10 տարեկան ապրում եմ քաղաք Աշտարակ, Մաշտոցի փողոց, 25A տանը, ես ձեզ շատ եմ սիրում եւ նայում եմ ձեր բոլոր հաղորդումները։ Ու ուղարկել է այսպիսի նկար, որ սովորեցրել է նկարել Քերրի մուլտիկնիկը։ Բջային հեռախոսը շատ լավ նկար է, ապրես Նարեկ ջան։ Իսա թեյնիկն է։ Ես տեսնում եմ, Նարեկը ոչ թե միայն լավ է նկարում, նաև գունեղ ներկում է, հենց դրա համար նրա աշխատանքները ես ուզում եմ ուղարկել կախարդական փոստարկղ, թող մուլտ աշխարհի հերոսները տեսնեն եւ զարմանան, թե ինչպես է Նարեկը այդպես լավ նկարում։ Քաղաք Գավառ, ինչան, որտեղ, հիմա հասցեն այստեղ, լավ, գուցե նամակում ավելի հստակ է գրված, այսպես, նամակը բացում ենք, կարճ նամակ է այստեղ գրված սիրելի փոքրիկներ, Բարև Քերրի մուլտիկնիկ, ողջույն։ Ես Էդիկն եմ, ես 6 տարեկան եմ, շատ եմ սիրում նկարել եւ ամեն օր նայում եմ ձեր հաղորդումները, ապրես Էդիկ ջան, Գավառից, հա, քաղաք Գավառից, հիմա ես Էդիկի աշխատանքները կցուցադրեմ, տեսեք ինչ լավ է նկարում Էդիկը, հայկական բնություն է, այնտեղ սարեր, տնակ, ապրես, Քերրի լավ է երևում, մի քիչ Էդիկը մուկ չի նկարել, այս նկարը մուկ է, սա ավելի ծմերային տեսարան է, ապրես Էջիկ ջան, ուտե ճարտարապետ նա դառնա, տնակներ, առանձնատներ շատ է սիրում նկարել եւ մեքենաներ, Էջիկի աշխատանքը նույնպես բարձր գնահատելով ուղարկում եմ կախարդական փոստարկղ, հոպ հոպ, անցնենք հաջորդ ծրարին, որտեղից է, Արարատի մարս մասից քաղաք առաջին թաղամաս 4-րդ փողոց 9-րդ տուն, Քրիստինե Սիմոնյան, տեսնենք Սիմոնյանը հենց ինքը փոքրիկն է, թե հիմա բացում ենք նկարը, գեղեցիկ է նկարված, այստեղ երևի նամակն է, ահա նամակը ընթերցում ենք, շատ գեղեցիկ է դրված, Բարև սիրելի Քերրի մուլտիկնիկ, ես Անտոնյան Շողերն եմ, ահա Սիմոնյանը մայրիկն է եւ 6 տարեկան, սովորում եմ Մասիս քաղաքի թիվ առաջին հիմնական դպրոցի առաջին դասարանում, շատ լավ ես անում, ես միշտ հետևում եմ ձեր հաղորդումներին եւ շատ եմ սիրում նկարել, ցանկանում եմ, որ հաջորդ հաղորդմանը նկարեք նկարիչ Շնիկ, շնորհակալություն նամակս կարդալու եւ նկարները ցուցադրելու համար, Շողիկ ջան, օրերից մի օր կնկարեմ անպայման, ես կգրանցեմ, որ դու ինչ ես ցանկացել, որ մենք նկարենք, հիմա ուզում եմ ցուցադրել քո գեղեցիկ նկարները, Լուսինն ու Լապտերը, եթե չեմ սխալվում, դա մեր հաղորդումներից մեկի ժամանակն է, երբ որ մենք սովորում ենք Լտարը, նկարեցինք Լապտեր Լուսին, իսկ սա Մտարն է, Մատիտը կախարդական Քերրի մուլտիկնիկի, ապրես, ապրես Շողիկ ջան, ես ճիշտ եմ, չէ՞ անունը հիշում, Շողեր, Շողեր ջան, սա ձկնիկներ են եւ կետը,
գերազանց եմ գնահատում քո աշխատանքները, ուղարկում եմ կախարդական փոստարկղ, հոպ, եւ բացում եմ հաջորդ սրերը, Գյուղ Ախուրյան, փողոց Մհեր Մկրտչյան, տուն 92, Մելիքյան Նոյ. Նոյը տեսնենք ինչ է ուղարկել, ուղակի նամակ եւ մի նկար, բարև քերի մուլտիկնիկ, ողջույն. Ես Նոյն եմ, 7 տարեկան, խնդրում եմ, որ նայես իմ նկարած նկարը, նայեմ եւ ցուցադրեմ, ահա Նոյի աշխատանքը. Ինչ լավ ես նկարում, Նոյ. Գերազանց, քեզ գերազանց եմ գնահատում. Նույնիսկ համակարգչի լեզվով, ինտերնետի լեզվով ասած, այսպիսի մի լայք քեզ. Ահա, Կոտայքի մարզ, Քարաշամբ, 12 փոստ, 12 նրբանցք, տուն 5, Մամվելյան Ռիտա, երևի մայրիկն է. Այստեղ նամակում արդեն պարզ կլինի, թե ով է փոքրիկը, ինչ է գրում մեծ նամակ լիքը, այսպես երկար գրված. Բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես մեծ հետաքրքրությամբ և հաճույքով և մեծ ցանկությամբ դիտում եմ ձեր հաղորդումը. Նաև խոստացել եմ, որ փետրվարի 13-ին կմասնակցեմ ձեր կրկեսային շոու ծրագրին, արդեն հանցել է, երևի մասնակցել ես. Եվ ես նաև ձեզ եմ ուղարկում իմ ամենասիրելի նկարը, հուսով եմ կհավանեք։ Ես բացի այդ ցանկանում եմ, որ նկարեք բալետի պարուհի։ Ես փոքրիկ Սյուզաննա ջան, Սյուզաննա Մարտիրոսյան ջան, ինձ մոտ կնշեմ եւ մեր հաղորդումներից մեկի ժամանակ անպայման կնկարենք մուլտիպլիկացիոն բալետի պարուհի։ Հիմա տեսնենք ինչպես ես նկարում։ Գեղեց, օ, Սյուզաննա ջան, տեսեք ինչ գեղեցիկ աղջնակ է նկարել Սյուզաննան։ Եթե ներկեիր, ավելի գեղեցիկ կստացվեր, հաջորդ աշխատանքը, ձեռնացու կատուն է, ապրես, գլանակների վրա պարողը, այսպես, և վերջին ծրարը գբացեմ, որից հետո արդեն կանցնենք մեր հեքիաթին, Անահիտ Գրիգորյան, 6 տարեկան, առաջին Գ դասարան, Մամիկոնյան, 6-2 հասցե, երևի քաղաք Երևան, այստեղ չի նշվում, եթե չի նշվում, ուրեմն քաղաք Երևան, հիմա փոքրիկի նկան, Անահիտ Գրիգորյան, առաջին Գ դասարան, այստեղ նկարել է մինի մկնիկի գլուխը, իհարկե, հետո նկարել է այսպիսի բնություն, իսկ վերևում շլդիկ է նկարել, չգիտես ինչու չի ներկել, անպայման ներկեք, նոր ուղարկեք, որտեղ ավելի գեղեցիկ են ստացվում, լավ են երևում. Այստեղ ամանորյա երաժշտություն է, իմ կարծիքով, որտեղ այստեղ եղևնին է, իսկ նոտաները չէին կարող ամանորյա երաժշտություն չհնչեցնել. Եվ չվող թռչունները, տեսեք, տնակ և այլ նիվան, ապրես դու բարձր գնահատելով, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ. Նամակները շատ էին, այսօր էլ հասցրեցինք մի քանի նամակներ նկարել և ցուցադրել նկարներ. Իսկ հիմա բազմաթիվ մուլտիկնիկ հաղորդման հեռուստադիտողների խնդրանքով նորից մենք դիտելու ենք Հովհաննես Թումանյանի շուն ու կատուն ներկայացումը, որտեղ խաղում են ձեզման փոքրիկ դերասաններ։ Դե փոքրիկ դերասաններ, իսկ ներկայացումը շատ արագ քերի մուլտիկնիկը պատրաստել է ձեզ համար, առաջ դեպի հեքիաթային աշխարհ։ Հովհաննես Թումանյան, շուն ու կատուն, յաո, ժամանակով կատուն ճանն էր, գդակ կարեմ, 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 ես չուզողի աչքը հանեմ, յաո, շունն էլ, ուֆ, յաո, գլխին գդակ չուներ, հա, միայն գիտեմ ոչ որդյաց որդի, ճանկել էր մի, գարան մորդի, եկավ մի օր ձմեռվա մտին, կատվի կուշ տտարավ մորդին, միաո, բարաջող ու մուստա պիսը, միաո, գլուխս մրսեցի սեր աստո, ուվ, արես մորդին ու ինձ համար, մի գդակ կարի գլխիս համար, գդակ կանեմ, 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 կո դշմանի աչքը հանեմ, բարձիտ համար, նոմիտ մնա, համա, համա շատ չուշանա, ուվ, աչքիս վրա քերի քուչի, մի գդակա հո մի քրքչի, քո ցանգա գին խաթեր համար, ուր պատորը համեցեք դար, փողի մասին ավելորդա, մեր մեջ խոսեն նամութա, ինչ մեծ ման է տո հեր ունած, միայն, միայն, մի գդակի վարձ, ուր պատորը համեցեք դար, ուր պատորը
Ուրտատորը քերի քուչին, ուստից առաջ բացված քուչին։ Թափ-թափ տալով ծանրումեց, ուստա կատվի շեմքում կանգնեց։ Ուրտատորը, այս օրվան ծոր, ուրտատորը, ուրտատորը։ Ուստենուրը, պապախը սուրը, մի քիչ կացի հրես կերևա։ Ուստեն եկավ քուրքը հաքին, շանը պեսով, բեղի տակին իրեն իրեն քիչ փնփնթաց ու մուշտարու վրա թնդաց։ Սուրտը տարա վատ նոշը։ Չեն թողանում մի շունչ քաշեն։ Հեշտ բանը չի, հլա նոր եմ ծրցան տվել, թե որ կարեն։ Դե հերոնաց է, տենց ասա, է բարկանարը տան չսա, հող եմ տվել, վախտին կարի, թե չէ ասեի քուծարի, համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գորում, համ, քանի աղբեր գնամ ու գամ։ Ուրտատորը քերի քուչին։ Ուրտատորը, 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 եկող շաբաթ, ուրտատորը, ուրտատորը։ Ասավ քուչին ու նեղացած վերադարձավ գլուխը բաց։ Մինել եկավ։ Ուրտատորը, ուրտատորը, այսօր ոնց որ, ուրտատորը, ուրտատորը, ուրտատորը։ Դարձյալ չկար, այս անգամ դիպան իրար։ Էլ ապատիվ, անկար խոսքեր, էլ հինունով, էլ հերում էր, էլ գող պիսով, էլ կաչալ շում։ Բանը հասավ դիվան բաշում։ Ոգի, տատավորն է գալիս։ Հա, ես, տատավորս, եկել եմ։ Շունը միջև, գնաց, եկավ։ Հմ։ Շունը, գնաց, եկավ։ Հմ։ Գնաց, եկավ։ Հմ։ Ուստա, պիսան կոտրն ընկավ։ Գլուխն առավ ու մի գիշե, հայ դե կորավ, են կորչին էր։ Են օրվանից մինչև որս էլ։ Շունն ես բանը չի մորացել, մտքում հլադար պահումա։ Նյավ։ Որտեղ կատի պատահումա։ Վերա թրչում, վրա վազում, իրեն մորդին հետ ազմավ։ Նյավ։ Իսկ սևերես կատուն հանկարծ, ետա դառնում ու բարկացավ։ Շացնումա, մտա, նոր եմ ծրցան տվել, թե որ կարել։ Հավ։ Նյավ։ Լավ, ուրտատորը, համեցեք տար։ Նյաո։ Ուրտատորը, լսեցի չէ, ուրտատորը, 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 եկող շաբաթ, ուրտատորը։ Շամանակով կատուն ճանն էր, շունն էլ աղմաղ գլուխ ուներ։ Վեր։ Ձեր առաջադրանքը, ձեր խնդրանքը կատարված է, դուք դիտեցիք շուն ու կատու ներկայացումը, ապրեք, որ արձագանքներ եք ուղարկում քերի մուլտիկնիկին, ասում եք որն է լավը, որն է ավելի լավը, ուղարկում եք ձեր նկարները, նամակները, առաջադրանքները, ես խոստանում եմ, որ առաջադրանքները անպայման օրերից մի օր կկատարեմ։ Այսօրվա համար այսքանը, ժամապահ քերին, մուլտաշխարհի բոլոր հերոսները, ապաչի ընկերությունը, բարևիկ տիկնիկները խելացի և քերի մուլտիկնիկը ձեզ հրաժեշտ են տալիս։ Կհանդիպենք ուրտատորը, ուրտատորը ունենք լիքը նամակներ ընթերցելու։ Գուցե ձեր նամակն էլ է այստեղ սիրելի փոքրիկներ, իսկ հիմա միշտ նոր հանդիպում, ալ վուլդա։